că amen mi-a stat de viciarilor de teleng, sau de blanc, am duceam mecen, oxerii mecen, mărcherii mecen, atacă în vârstă ce a stat cam, vârst, își pese faile, carta de camară, vă pot să-i gândeam de la asta, ca la tine ce te duci. Deci, hai cum ți-am găsit, au tine patatele în cartul. Oameni s-a dat chiar de văd. M-a fost crezumeș, ar putea în ghișcă, nu știu ce t-am zis. Deci, după si părurile ce cartam, cartul în pasirul cam mare. Iar chiriachii ore, conchid în grasica. Prietenezi, Mezzani în vizății, povii zani vezi, vă găsești. Nici vă puteți ne scârci în mișcăre, o veche iote de chereții în de restă de chereții în lume. Iar chiriachii ore, iar și ultima s-a în glai. Mică să-i facă un că față și de limbești. M-a spus că sunt de care ore de vreme și de subiecte Բայց ինքը ոչ գրում էր, ասում չէ գրում, ինչ այն գրելու բան չունես, առաքյալ ես, այդ ինչն է գրել, այդ ինքը կարծես դիրոջ երեսն էր, ժամանակ հասկացին քաղաքի մեջ էր, ինչեր ոչ Սուրբ Հոգին է կարգադրել, բայց կարող է Սուրբ Հոգով մկրտված լինի, բայց հոգու դաշտում չլինի. Ինչ-որ մտքերի դաշտ է մտել, հոգսերի, վիճակների, ինչ-որ հարցեր կա, ինչ-որ մեկի հետ այդ հարցերն է վերցնում դրում իրասրտում էր. Ինչ դաշտի մեջ ես, աղոթքի նպատակն է, որպեսի երբար այդ մասին հաճախակի շեշտեց, որպեսի տիրոջ հոգին մեզ ծածկի իրականության։ Դու դու գտնվես Սուրբ Հոգու դաշտում ես, սիրելի երիտասարդներս, սիրելի երիտասարդներս, որպեսզի տիրոջ հոգին, երբ որ գալիս է մարդի վրա, սկսում է հայտնությունները, սկսում է Աստծո խոսքի դուռը բացվի, դուրս ես գալի այս աշխարհի դաշտից, այդ հոգսերից, մտքերից, հարցեր կան, հոգսեր կան, երեխայի հետ է կապված, անձնական է, երբ որ քրոջ հետ է կապված, այդ հարցերը չվերջացող հարցեր են, բայց հիմա մենք տիրոջ առջև ենք, երկպատեր քույրեր, եւ անկեղծ երեխայի պես, ինչպես առաքյալը Պատրոս կղզում էր, հանկարծ ինքը տիրոջ երեսն էր, խնդրում այնքան ժամանակ, որ Սուրբ Հոգին, այսինքն օծությունը ծածկեց իրան, եւ ինքը որ գտնվում էր այդ անպիտակ Սուրբ Հոգու, նոր հայտնություններ եկան, զեսիրտներ եկան ու սկսեց գրել. Ուրեմն ինչ-որ ծանրություններ կան ձեր վրա, ինչ-որ վիճակներ կան սիրելիներ, ինչ հարցեր որ կան, երեխայի պես մենք տիրոջ առաջ ենք ամիս, որպեսի այդ բոլորը կողքի դնենք, դնենք Հիսուսի ոգերի տակ, եւ խնդրենք, որ տիրոջ հոգին ծածկի մեզ, մենք իրա ներկայության մեջ, այդ հոգու դաշտի մեջ կգտնվենք, ինչպես առաքյալը, կանգնենք աղոթքի սիրելը։ Այո եւ ամեն։ Եվ Սուրբ Հոգին հենց դրա համար է եկել, որ տիրոջ խոսքը հաստատի իր աչքերով, նշաններով ու բժշկություններով։ Ժամանակների համեմատ Սուրբ Հոգին այս վերջի ժամանակներում ինչ հայտնություն է տալիս իրեն, ինչ տեսիլք է տալիս, եւ ամենազորավոր հայտնությունը դա Աստծո խոսքի հայտնությունն է, որ մարդի հավատքը կառուցվում է Աստծո խոսքի վրա, վենի վրա, ինչպես Տեր ասել, որ իմ եկեղեցին վենի վրա դիշինեմ, եւ դժոխքի դռները չեն կարող հաղթել, եղբայրներ քույրեր, այդ շինարարությունը 2000 տարուց ավել է կատարվում,
երկրի վրա։ Պարտիրոջ, որ Տերը մեզ էլ բաժին է հանել։ Պարտիրոջը, Պարտիրոջը սիրել է հանել, որ քո հավատքը չկառուցվի երևույթի վրա, քո հավատքը չկառուցվի զգացմունքների վրա, լուրերի վրա, երազների վրա, քո հավատքը կառուցվի Աստծո խոսքի վրա, որ դժոխքի դռները չեն կարող հաղթել, ոչ թե մի քանի պրոբլեմներ կամ անբուժելի հիվանդություններ կամ սատանայի հարձակումներ, Տեր ասեց, որ ամբողջ դժոխքը չի կարող հաղթել, և դա Աստծո խոսքի վրա եղած հավատքն է։ Մեզ համար շատ բարդ օրինակ է մեր Տեր Հիսուսի փորձությունը անապատում, բոլորը չեն կարդալու սիրելիներ, բայց մենք գիտենք, որ Տերը Տեքսիրա, որ Սուրբ Հոգին իրար տարել է անապատում, տարել է, որ փորձվի, Սուրբ Հոգին է հոգով ասում անապատում, և ինքը Տեր Հիսուսն է, մեր նման սովորական մարդ չէ։ Ինչ նպատակ ուներ փորձվելը, արդյոք Հիսուսը փորձվելու կարիք ուներ, բայց դա որպես երկրորդ Ադամ, Աստված չի փորձվում, ոչ էլ ինքը որևէ մեկին չարբանել փորձում է, բայց դա որպես մարդ, որպես երկրորդ Ադամ, այն միսիան, որ դրված էր վիրուսերին, ինքը կարծես քննություն պետք է դար, փորձվեր, և այդ փորձությունը կատարվում էր անապատում, ինքը գտնվում է անապատում, ինչու անապատ, այսինքն կյանք չկա, անապատում բոլորը պրոբլեմ են սիրելին, ոչինչ չկա, և 40 օր Տեր Հիսուսը ծոմով աղոթում է, և անոթսել է, այսինքն քաղցած է, ծոված է, երկնքից պատասխան չկա, չի գրված, որ հայրը խոսում է, չի գրված, որ մանանայ է փակում, հրեշտակներն է, չկա, բայց դրա հակառակ է կա, Սատանան հարձակվել է Տեր Հիսուսի վրա, երկրորդ Ադամի վրա, դու պատկերացնես ես ինձ, 40 օր Տերը ծոմով աղոթել է, և երկնքից պատասխան չկա, ու Սատանան է հարձակվել է, հիմա որ մեր հետ կատարվում է մի երկու օր կամ մի շաբաթ, չեմ ասում 40 օր, աղոթքի պատասխան չկա, հակառակորդի կրակոտ նետերն են, մտքեր, փորձություններ, աղոթում ես փոխանակ պրոբլեմը լուծի ավելի է բարձանում, աղոթում ես, որ հիվանդությունը բժշկվի, մահվան աստիճանի է հասնում, սիրելի մեր, և մենք տեսնում են, որ հակառակորդ է սարետը օգտագործելով շատերը ընկնում են հավատքից, շատերը բռնվում են հուսահատության վախով, սիրելի մեր, բայց Աստծո խոսքը կարդացին, որ հավատարիմ են Աստծո խոսքերը, և Հիսուսը անապատի մեջ, եթե այսպես ասենք, երկնքից պատասխան չկա, անորոշ այդ վիճակի մեջ, ինչ կար տիրոշ մեջ, այդ ինչ զորություն կար, ինչ կար, որով ապրում էր Հիսուսը, որով հտենց է ինչ կասկացեց հոր սիրո վրա, կասկացեց, նա չկասկացեց տիրոշ վրա, նա չկասկացեց հոր խոստումների վրա, նա չկասկացեց հայրական բարության վրա, նրա խոստումների վրա, և Սատանան ձերը գիտեր, նա առաջի Ադամին են մոտեցան, և առաջի Ադամը երբ որ այդ քնությունը տալիս էր, և տարբերությունը ո՞ն է սիրում,
որ առաջի ադամը դրախտի պատվեզի մեջ էր, երկրորդ ադամը անապատում էր։ Առաջի ադամը այս ապականացու մարմինը մեղքով էր, բայց երկրորդ ադամը այս մարմինի նմանությամբ էր եղել։ Երես կարծում եմ չորրորդ համարը, երրորդ եւ չորրորդ խոսքը, չորրորդ հոգին։ Եթե փորձող անուն մոտենալը սա, եթե դու Աստծո հոգին ես, ասել որ այս քարերը հասել։ Անիկա պատասխան դուք սա, գրված է թե ոչ միայն հացով կապի մարդ, ապա այն ամեն խոսքով, որ Աստծո դերն է գերել։ Այստեղ այս փորձության մեջ Սուրբ Հոգին շատ զորավոր ձևի բարձրացնում է Աստծո խոսքի հեղինակությունը։ Սիրելն է, վիճակի մեջ սովորել ապրել Աստծո խոսքով, բայց սա ապրել կարույց է, սա վիճակ է, սա հաստատություն է, վեմը սա է, դեռ չգիտեմ, որ ինչ վիճակի մեջ է, ինչ պրոբլեմներ են, կարող է ոմանց կյանքում անբուժելի հիվանդություններ կան, սատանայի հարձակումներ կան, տարբեր տեսակի խնդիրներ կան, Եվ Սատանան օգտագործում է Դավիթը։ Եվ Հիսուսին ասում է, եթե դու Աստծո որդին ես, եթե դու Աստծո զավակ ես, եթե Տերը քո բարի հովիվն է, եթե Տերը քո հայրն է, դա ես ի՞նչ ես միջակայքը։ Սիրելին է։ Մանավանդ հիմա ժամանակները չար են, եւ գնալով ավելի չարանում են, դրել է այս կետերի վրա, ասում է, որ ձեր անձերը վարժեցրեք, սովորեք, ոչ թե միայն Աստծո խոսքը իմանալ, այլ վիճակի մեջ ապրել Աստծո խոսքով, ոչ թե ապրել վիճակով, այլ ապրել Աստծո խոսքով։ Սիրելի, դրսի շատ կարևոր ճշմարտություն է, որ այս ճշմարտությունը Սուրբ Հոգին մեզ ցույց է տալիս, նրան ծնում է, որ մենք Իրոչ երեսը փնտրենք և այս հավատքի կառույցը մեր հոգու աշխարհում այս վեմի վրա հաստատությունը Սուրբ Հոգի կառույցը։ Հիմա ինչով ես դու ապրում, սիրելի երիտասարդ, սիրելի դուրս, սիրելի քո եղած վիճակի մեջ, Աստծո խոսքը գիտես, բայց նաև կան այս երկրավոր խնդիրները, այս մարմինը նկար է, ինքն իրանից պրոբլեմներ է արտադրում, Իշխան էր աստված լություն է պրոբերներ էր հանձրդ կալինած ուրիշի առաջանք էր։ Եվ ստեղ իմաստը պրոբլեմի լությունը չէ, ստեղ իմաստը աստու խոսքով ապրելն է, սիրելի։ Սուրբ Հոգին լություն է, որ մենք սովորենք բոլոր վիճակների մեջ միտք բերել աստու խոսքումները Եվ Աստծո խոստումներով ապրել։ Թեկուզ դեռ աղոթքի պատասխանը չկան, թեկուզ դեռ հիվանդը չի բժշկվել, թեկուզ քո պրոբլեմը դեռ չի լուծվել, բայց դու Հիսուսի վրա չես կասկած քո բժշկությունը։ Համաձայն է, որ առաջ հոգևոր բժշկություն, հավատքի բժշկություն։ Վերջին տարիներին ես հետաքրքիր Սուրբ Հոգին խոսում եմ իրեն, Եվ դիկեք ինչ էր ասում, ինչ էր ես պրոբլեմները, դժվարությունները, հիվանդությունները, պատերազմները, դեռ մի չկան սրա, և Սուրբ Հոգին ինչ էր ասում ինձ, ասում էր որդիս, քո կյանքում դու մի հատ պրոբլեմ ունես, մի հատ, մի հատ, ես էր ես նայինի ասպես էր ոնց թե մի հատ, Ես հիշում էի իմ բոլոր պրոբլեմները, անձնական, ընտանական, գործերի հետ կապված, երեխայի հետ կապված, ընտանիքի հետ կապված, իսկ հարցնում բայց ո՞նց լինի պրոբլեմ։ Այստեղ ո՞վ քանի հատ պրոբլեմ ունի, սիրելի։ Դու ասում ես մի հատ։ Տասնյակ պրոբլեմներ կան, ասում եմ, դե նորից տիրոջ խոսքը, հոգի անում, կամ մի հատ պրոբլեմ, անգամ երկու հատ չկա։
Ես շատ ներսը ակտիվանում է դեր, ասում է, բայ այդ ինչ պրոբլեմ է, այդ ինչ ասա, որ ես երբաներ կրեր։ Ուղղակի ես տեսնում եմ, որ միայն ինձ չի վերաբերվում, ասել բոլորին վերաբերվում է։ Անկասկած որպես մարդ ենել Հայաստանում ինչքան պրոբլեմներ կան, կան թե չկան։ Երիտասարդների կյանքում երիտասարդական պրոբլեմներ են, թե՞։ Եղբայրների կյանքում եղբայրների հետ կապված պրոբլեմներն են, քույրերի կյանքում քույրերին են։ Տարբեր տարիքի մեջ տարբեր խնդիրներ կան, բայց Սուրբ Հոգին այսօր ինձ ու քեզ ասում է, քո կյանքում մի հատ պրոբլեմ կա, իսկ այդ չկա։ Այդ պրոբլեմը լուծվավ, դու պրոբլեմ չունես։ Մի ուզում եք էդ իմանաք բժշկվիթե, ձեզ չի հետաքրքրում, ձեր ծեսերը կատարեք, թողեք հետա։ Այսօր բժշկության օր է, այսօր սրբության օր է։ Մենք կրոնավորներ չենք, մենք չենք հավաքվել կրոնական ծեսեր կատարելու։ Մենք պաշտում ենք իրական Աստծուն, կենդանի Աստծուն։ Եվ մի քիչ առաջ, որ մենք աղոթում էինք, այդ հոգին էր, որ մեզի լցնում էր։ Եվ այդ օծությունն է Սուրբ Հոգու, որ ծածկել է այս դահլիճը, ամպը ծածկել է, դու այդ ամպի տակ ես։ Եվ Սուրբ Հոգին ուզում է, դու հավատքը բժշկի, որ դու հավատքով ապրես, Աստծո խոսքով ապրես։ Եվ ես ուզում եմ այդ պրոբլեմի անունը ասեմ, որ մենք իշխանի գլուխ բարձրացնենք, մենք մերժենք դա։ Եվ դեր ինձ ասում է, որ իմ վրա մի կասկածի, իմացածը պրոբլեմ չէ։ Պարտերը գիտեմ, չգիտեմ ինչ վիճակի մեջ ես։ Տերը քեզ ասում եմ, մի կասկածի մի դա, դիրոջ խոստումների վրա, դիրոջ սիրո վրա, դիրոջ բարության վրա, հայրական, դու հայրներ ես ասում, որ վրա, վիրավորական, ամենամեծ մեղքը, վիրավորանքը Աստծուն, դրա վրա կասկածել եմ, մնացած մեղքերը դրա հետևանքներն են, դու աշխարհը սիրում ես, ուրեմն դու կասկածում ես Հիսուսի վրա, որ կյանքի ինքն է։ Դու որ երիտասարդական ցանկություններով ես հրապուրվում, դու կասկածում ես նրա վրա, որ ինքն է ճանապարհը ճշմարտությանը և կյանքը։ Այդ կասկածանքի հետևանքներն են ժողովուրդը։ Եվ այսօր Սուրբ Հոգին ուզում է բժշկություն անի քեզ, առաջ հոգևորը խնդրեք, եւ մարմնավոր ինչ կլինի, ֆիզիկական հետերից կամ սասել է լինել։ Ես այսպես ես նայում եմ, ասում ես, իրոք, ներաշխատես են տոչքի խփումը, Սուրբ Հոգուն հետերը բժշկանան, են հիվանդության է ճակատին, խփումը, լավ բժշկումը, հարկիսությունը։ Եվ ես հետի հիշում եմ 90-ական թվերի, այդ հարկությունը, գիտեք ներությունները, չեմ ուզում հանգացնել, այդ ժամանակներն է, որ լույս չկա, գազ չկա, վարկեր չկա, աշխատանք չկա, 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 ու հիշում եմ տանը մենք այդպես գիշերվա կես քնած են, ընտանիքերը հետը բոլորը քնած են, եվ գիշերվա մի պահ ես արթնացա, նայում եմ խավարը չորս, որ դրսում լույս կա, որ ներս, ասի որ արթնացել եմ աղոթքան, ճիշտ ասած այդպես ծավալեցի երկենան, մարդցուրտ էր, նա ասի մի քիչ աղոթեմ քնեմ, որ աղոտ կարեցի, տիրոջ ներկայություն է եկան իմ վրա, ու քունս փախավ, որ քունս փախավ, ես ծունկի եկա, երբ որ ես ծունկի եկա, մի անգամից տիրոջ ներկայություն իջավեց սենյակի մեջ, ջերմակ հանգրեցնելով Հիսուսը իջավ, ինքը կանգնած էր, ու լուսավորվել այդ սենյակ, ու ես հասկանում եմ, որ այսպիսի լույս է, երկնային լույս է, աստվածային լույս է, այդ լույսը, ումը որ բացվել է, միայն նա է տեսնում, այդ լույսը բոլորը չեն տեսնում, եվ դեր կանգնած է, ես իրա ոտքերի առաջ ես տեսնում, կե մեկ է, համաչում եմ գլուխս վեր բարձրացնել, ու մենակ ասում թե ների մեղավորիս, ների մեղավորիս, ների ես մեղավոր եմ, ների ինձ,
Դե իր առաջ բերեց այդպես հրելը մի բոլոր թերությունները, մեղքերը, տկարությունները, ինչ որ ունեմ ես ես դրի, իրոշ ոտերի տակ եսպես հրած, ու իր սիրտս եսպես թպտպում է հարորի վրա, ասում եմ հիմա տերը որի վրա մատը կդնի ես հանդիմանից, եվ տերն էր նայում այդ բոլորի վրա, որ ես բերել եմ իր առաջ. Ու ես հասկանում եմ, որ ինքը նայում է, ավելի սիրտս այդպես թփթփում է, ու մտածում եմ հիմա տերը մի բանի վրա մատը կդնի ու իրա բարկությունը կթափի իմ վրա. Եվ այսպես տերը նայեց, նայեց, եվ մատը բերեց, այդպես մի բանի վրա դրեց, որ ինքը մտքով չեր հասկանում. Եվ ասեց, իմ վրա մի կասկածի, սրանք ռոմեն չէ. Անապատի մեջ ապրել Աստծո խոսքով, եթե ոչինչ չկա, Աստծո խոսքը այո և ամեն է, ամաոչ, ալելույա, եվ այդ խոսքը տերը բերել, տվել է քո սրտի մեջ, Աստծո խոսքա ձեր մեջ, թե չկա, ժողովուրդ, ձեզ թվում է, թե այդ ուղղակի խոսքը գիրեք, Աստծուց նվեր է, Աստծուցը Աստծուց պարգև է, որտեղ դրել է քո մեջ, եվ դա ավետարանի հավատն է, մեր հավատքը Աստծու խոսքն է, հավատացյալների հավատքը Աստծու խոսքն է, Աստծու խոսքը մեր զորությունն է, Ռոմեացիս առաջի գլուխ 16-17 համարներն է, Աստծո խոսքը հավատացյալի զորությունն է, բոլոր վիճակների մեջ, եթե զորություն ես ուզում, քո մեջ է, հերոնիկ են, քո մեջ է, սիրել է, հիմա այս պատերազմի մեջ, Սուրբ Հոգին մեզ սովորացնում է, այս հոգևոր պատերազմի մեջ, այսօր պատերազմը այնքան է տեժացել, աշխարհով մեկ պատերազմ է, եվ այս ֆիզիկական պատերազմները ծնվում են հոգևոր պատերազմից, եթե մեր հոգու աչքերը բացվում են, դրանք այս հոգի մեջ ինչ պայքար է գնում, կարող է մենք չդիմանանք, դրա համար Աստված քիչ չտանք, եվ երբ որ կա դիվական այդ պատերազմը, նա ներգործում է ու ծնվում է ֆիզիկական, երբ որ Սատանան բերում մեղքերով լցնում է, երբ որ որև է մի երկիր ընդունում է սոդոմական մեղքերը, որև մի երկիր հեռանում է Աստծուց, որև է մի անձ, որև մի ընտանիք, որև է մի երկիր, եվ Աստծո խոսքից հեռանում է, այդ պատերազմը կամ անձ մոտենում է այդ անձին, այդ երկրին, այդ ընտանիքին, եւ ահավոր ծանրություններ ականիք, եւ դրանք նշան չեն, որ դու կորսվում ես, դարանք նշան է, որ հեռացել ես դու Աստծուց, եթե այդպես մնաս, կկորսվում ես, մոտեցիք մեջ, սիրել է, եվ այստեղ Սուրբ Հոգին մատը գնում է խոսքի հաստատության հավատքի, ինչու Հիսուսը չհրամայեց Սատանայից, չէ կարա հրամայացի, հրամայել եմ ամբ Սը չէ կարա։ Դեմերը, որ հեռնից Հիսուսին տեղում էին, ինչ էին անում։ Ծնկի էին գալի, ասում Հիսուս ժայք էր, բա Սատան էր երկիր քույթ խոսում էր։ Դրա դրա ռիսկը նայի, դրա համարձակը խոսում։ Բայց դրա հեռնից կես որ անդրուտը ճրկես, այդ ոնց է եկեք քույթ խոսում։ Եվ Աստվածային իշխանությունը, զորությունը չի գործում։ Ինչու, եվ հնարավոր է, որ մեզ է տել էտի պատարել, եվ եթե մենք ժշմարտությունը չենք ճանաչում, երևույթին նայելով կարող է մենք ուսահատվել, բայց սիրելին է, այստեղ շատ կարևոր բժշկություն կա, որ Սուրբ Հոգին ուզում է մեր մեջ կատարվի և մեր մեջ կառուցվի ավետարանի համար, որպեսի ոչ մի վիճակի մեջ դու չխեղճանաս, Աստծո ժողովի, դա չունի ինչ պրոբլեմ, դու չխեղճանաս,
որպեսի կողքյանքում բոլոր վիճակների մեջ պատարվի գործ կարակելով սա երրորդ գլխի 32 խոսքը, որպես դրումը թո գրել է, ես պարտան, Սուրբ Հոգին ուզում է, որ բոլոր վիճակների մեջ գոհավատ կենքան աճի հաստատվի, որ բոլոր վիճակների մեջ այս համարը կատարվի կողքյանքում. Որս կարակելով 20-րդ գլուխ 32 խոսք. Եվ հիմա Եղբանես Պողոս Առաքյալը Եփեսոսում, երբ որ հրաժեշտ էր տալի, այս հորդորանքն է ասում, եւ ինչ ասում. Եվ հիմա Եղբայրներ, կհանձնեմ ձեզ Աստծուն ու անոր շնորհած խոսքին, ում է հանձնում Աստծու շնորհած խոսքին, բոլոր վիճակների մեջ սովորենք հանձնել Աստծո խոսքին. Կհանձնեմ ձեզ Աստծու անոր շնորհած խոսքին, որ կարող է շինելու եւ բոլոր սրտովածներն են ձեզ ժառանգություն տալու, հարավելու ճշմարտությունը. Կճանաչեք ճշմարտությունը, ճշմարտությունը ի՞նչ կան։ Հայտակ կատարում է։ Սիրներ, դու չու աստվածային զրույցունը, այդ իշխանությունը չգործեց անատար։ Դեմի եթե ասենք նաց սովորական մենոման երբայրն է, ասենք երբի կպարանցեն է, մեղքի մեջը, սուտոքի չի գործեց, չէ։ Բայց մենք կարանք տես կասխած են տերիսությունը։ Նեն դա բացարվում է։ Բայց նեն եստեղ ճշմարտություն կա, որ Սուրբ Հոգին ուզում է մեզի ցույց տա։ Եվ եստեղ Սուրբ Հոգին բարձրացնում է տիրոջ խոստումների հեղինակություն։ Եվ Հիսուսը փորձում է որպես երկրորդ Ադամ, որպես մարդ, օրինակ է մեզ, ամենավառ օրինակ։ Ինչու է ստեղն ասում Հոգին մեզ ցույց տալ, որտեւ փորձությունների ժամանակն է, չէ՞։ Տարբեր տեսակի փորձությունների ժամանակներ են, մեկ ուզեն, թե չուզեն, ու գնալով դրանք շատանում են ու խորանում են, հիվանդություններ, վիրուսներ, պատերազմներ, պատերազմների լուրեր, սովեր, մարտարաժամեր, դրվածները կատարվում են, փորձությունների ժամանակներ են, եվ պարզվում է, որ դեռ արդեն իր զորությունը դրել է մեր մեջ, դա իր խոսքն է, ուզում է դեռ մեզի ճանաչեցնել տալ, ոչ թե պրոբլեմի, եթե որևէ մեկը ստե հանձնել է պրոբլեմի, զրճացեք ու դա վիրավորական է։ Եթե դու հանձնվել ես հիվանդությանը, եթե դու հանձնվել ես սատանայի մտքերին, դա անհավատություն է, սիրելիներ, դա վիրավորանք է տիրոջը, ուրեմն դու չես հաստատվի ավետարանի հավատքի մեջ, եթե դեռ այսօր չի ուզում մեզի դատի, ուզում է բժշկի, այսօր բժշկությանը դա, ուզում է կարողանալ ասել, այդ աղոթքն չի եղավ առաջին, որ տիրոջ հոգին ծածկինս, մի մենք տեսանք, որ Սուրբ Հոգի ներկայությունը ծածկեց, ես հլուրս եմ կարելի ասել, լեցվոն Սուրբ Հոգով, ու կրակոտ աղոտ գնաց, և այդ մենք չենք սարքել, դա տիրոջ ներկայությունն է, ալելույա, կարավորվի Տերը, և Սուրբ Հոգին իր խոսքով է բժշկում, իր խոսքը կգրկել ու կբժշկե զարում, սա կատարվում է դարիճը, ձեզ ու մեր ուղակի քարոզումը, մենք փոխանցում ենք այն հայտությունները, որ Սուրբ Հոգին վերջի ժամանակներում ցույց է տվել, որը բժշկել է և շարունակում է բժշկել մեզի և բոլոր լսողներին։ Սիրելին է, այդ գործն է կատարում իսկ։ Տեսեք Հիսուսը, Հիսուսի աղոթքը իր աշակերտների համար և նրանց խոսքով բոլոր ապաշխարողների համար դա մեզ է վերաբերում։ Եվ ինչ աղոթք արել Տերը մեզ համար, Հովհաննես ավետարան 17-րդ գլուխ 17 համար, ինչ աղոթք արել Հիսուսը մեզ համար, մեզ համար, որտեղ մեր գրված է, ժամանակը շահելու համար ես ուղղակի հիշացնում եմ,
որ ոչ թե միայն անոնց համար կաղաչեմ, այլ նրանց ոստով բոլոր ապաշարողների համար, մենք մեջն ենք, թե մեջը չեն։ Դու ընդունի՞, որ դու մեջն ես։ Քո սրտի մեջ ասած է, ես էլ եմ դրան մեջ։ Եվ եթե դու հանձնվել ես վիճակին, հանձնվել ես մտքերին, հանձնվել ես պրոբլեմներին, հիվանդությանը, զղջատ է վիճակը, որ քո հավատքը դերև դժշկի, որ քո հավատքը դժշկի։ Աստու գործ ես տեսա, Աստված սկզբից դժշկում է քո հավատքը, որ քո հավատքը դժշկի։ Ինչու, ինչ է նշանակում հավատքը դժշկել, հետո որ հավատքը դժշկի։ Ես Սուրբ Գրքից միշտ նկատել եմ, որ դերը ումը որ բժշկում էր, ասում էր, հավատում ես, քո հավատքը դեր բժշկել։ Ինչեր ասում քո հավատքը։ Ինքը բժշկում է, չէ, ինչ վեր չէ բժշկում։ Ինչեր ասում քո հավատքը դեր բժշկել։ Հիսուսը անգամ ժողովրդի հավատքը չէր կապում իր ֆիզիկական ներկայության հետ, որտեղ ինքը պետք է գնա, կապում է Աստծո խոսքեր, հավատքը Աստծո խոսքն է, պատկերացնում եք Հիվանները հավատքել է, և Հիսուսը Աստծո խոսքը խոսում, նոր սկսում է բժշկություն է։ Հիմի պատկերացրեք, Հիվանը մահամեր գնացել է բժշկի, բժիշկը փոխանակ սկսի գործողությունը, դեր թեմա է կարծում, Հիվանը ինչ գիտաց։ Ես ինչ երբ պետք պրծելես, շուտարա սկսի պրծելես, ես անտանի քաշի պրծելեմ։ Հիսուսը քարոզում է իրաններից, պարզվում է, որ այդ խոսքը պետք է բժշկի իրանց։ Հրաման Աստված սկզբից խոսքն է քեզի տալիս, որ քո հավատքը հաստատվի, որ քո հավատքը քեզ բժշկի, որ քո հավատքը կապվի Աստծո խոսքին, որ Աստծո խոսքը դառնա հեղինակություն, սրանք լրիվ Աստծո հաշվարկներ են սիրել։ Որպեսզի դու կարողանաս քո կյանքում ապրել Աստծո խոսքով, ոչ թե երևույթով ու վիճակով, որպեսզի դու բոլոր վիճակների մեջ հանձնվես Աստծո խոստումներին, և ոչ թե քո տեսածին ու լսածին։ Ուրեմն ինչու՞ իրոք զրույցունը չէ գործում, որտե՞ղ դա փորձությունն է։ Փորձությունը դա քննություն է սիրելու։ Համար դու փորձության ժամանակ կարող է ահոթես, պատասխան չլինի, տիրոջ ներկայությունը չլինի, դու փոքրի չգործի, դու չփորձես, բայց մի չփորձի, դա քննություն է, դու քննություն ես ստանում։ Փորձեցեք ձեր անձերը, փորձումը արդյոք դուք հավատքի մեջ, երբ կարծեք չէ հավատքը։ Եվ երբ որ Հիսուսը որպես երկրորդ Ադամ հաստատ է Աստծո խոսքի նրա սիրո վրա, նրա բարության, Հիսուսը անապատում սատանային հաղթեց Աստծո խոսքով, սատանային պրոբլեմին, վիճակներին հաղթում են Աստծո խոսքով, սիրելին է, գրված է, գրված է, գրված է, ինչով հաղթեց Հիսուսը, Աստծո խոսքով։ Հիմա քույրը կամ եղբայրը հաճախակի զրույցում ենք, վերջերս նա եղբորի դերի խոսում, շատ թեց անկեղծ, որ ասեն պետքան էլ լոգի չի, բայց նաև պետքան էլ լինոգի չի, ու ինքը կիսվեց դեց մետ էլ եղբայրը, ասեց եղբայրը, համաշ վնահորդուներ ժամիրով ու ինչ զորությունները, ինչ օրդությունները, հիմա այդ առաջվանը չկապշուլի է, ինչ այլ է, անձս քննում է, նայում է, խոստովանվում է, ինչու չկա, ինչ հակատակ։ Մեզ ուզնամ է դի այդ բժշկությունը կատարվես սկենք, և Հիսուսի աղոտ տասեն, որ այդ ու շարնակը, որպել կստենակ այդ աղոտը կատարվում է հայտարվում։ Հիսուսը այսպես աղոտեց հայր, սրբեց անունքը ճշմարտությունով, և թո խոսքը ինչ է, ասենք ինչի Պետրոսին առաքյալների, մեկ-մեկ թո պանչել, ձերկը դնել Պետրոսի կնքին, ասել հայր,
Պետրոսին մաքրի հպարտությունից, մաքրի վախերից, ոչ վախերա չյուրանա, վախի կասկածներից, վախի կասկածներից մաքրի, Պետրոսին դե Պետրոս ուզինա, չովանես դունուկես, ասեն չարեց, որտեղ ատեր չի բժշկություն, բժշկությունը կեզ բժշկում է ճշպարտություն, դու ճանաչիր, սրբես զանում քո ճշպարտությունով, քո խոսքը ճշպարտություն է, դա կատարվում է դավիճ. Եվ եթե դու բժշկում ես հոգևոր, հավատքը զորանում է, հաստատվում է, այդ հավատն է բժշկում է քո բոլոր կրոններ լույսին, հարանգովի ճշմարտություն։ Ես ուզեցա Աստծո խոսքով ցույց տալ, որ դա կատարվում է այդ առիթում, սիրելի է։ Ճաշակեցեք իրոջ քաղցրությունը, զորությունը, եւ տեսեք, որ տերը քաղցր է, բալի է։ Գործը հետևյալ է, ինչ պետք է անես պոզիցիա ժամանակ, դա ոչ երեն դայս է մաստում, Աստու խոսքը բժշկում սիրելի ուրեմն, ձեր ճշմարտությունները փոխանցում են գրեթե շնորհքով և կատարվում է Հիսուսի աղոթքը մեր գրեթե Սրտես անունով ճշմարտությունը, փոխոսքը ճշմարտությունը։ Երրորդ գլուխ, ոչ Երեմիա երրորդ գլուխ, որ ուրա չկարդալ, առաջի խոսքից մինչև 26 ապատ։ Այստեղ տալիս է Երեմիայի տառապանքները, առաջի խոսքը ուրա չկարդալ, ես այն մարդն եմ, որ տառապանք տեսա անոր զարգության գավազանը։ Երբ տեղն է Երեմիային տարել խոսությունների մեջ, այդ տառապանքները, այդ խոր ձորերով անցկացնում է, տեղն է տարել, սատանան չի, տեղն է տարել։ Եվ այդ տառապանքների մեջ Երեմիան սկսում է աղոթել ու Տերոջ երեսը խնդրել։ Ուզե պրոբլեմների մեջ աղոթում է, թե չէ աղոթում։ Տերոջ երեսը խնդրել, չէ՞։ Հիմա Աստված ինչ ա պատասխանում Երեմիան։ Ու Տերոջ խոսքը։ Մինչև անգամ աղաղակած ու կանչած ատենս, անիկա իմ աղոթքս ներժեց։ Աստծո մարգարել ես մարդ։ Այդ մահվան շուտի ձորերով, այդ խավարով անցնելուց, տիրոշն աղաղակում, տերն էլ ասում է, այդ ներժում ենք ավում։ Աղոթեր չաղոթեր։ Ամենասարսափելի տառապանքը պրոբլեմը չի, երբ որ պատասխան չկա։ Չեք նկատել։ Երբ որ խոստումը գիտես, բայց ոնց որ խոստումը չի կատարվում, այս անորոշ վիճակն է տառապանքը։ Սիրելի։ Մի բանովան, հնգոր դիմանաս Աստված աղոթքը ներժում է, ինչ անես։ Մեզ կարդալ Երեմիան ինչ անես։ Դուք դի որ դնա որոշի, Աստծո չի տունում, որոշի, որոշում դու ես։ Հիսուսը 40 օր ծոմա պահեց, որպես զեգրոր տադար, դե ասենք ինքը Հիսուսն է հասկանում, բայց ես էլ ձեր հիմա սովորական մարդ։ Ու Աստված ասում է, որ տերը քո աղոթքը ներժում է, Երեմիան, չես հասկանում։ Եվ ես կարդամ Երեմիան ինչ ա որոշում, եվ դու նայի չես որոշում, որ բժշկվես։ 24 խոսք եմ պատմում։ Իմ հոգիս լսավ, տերը իմ բաժինս է, այս պատճառով անում։ Ալելույա։ Ձեր որոշումը հաստատեք սիրելի մնա։ Իզի Սելիկան կոսերտի մեջ ասա, դեր իմ բաժինն ես, աղոթքի պատասխանը դեր չկա, դեր պրոբլեմը չի լուծվել, բայց իմ բաժինը դեր է, եսի Երեմիան ասում, դեր երբ ասում, երբ որ դեր է ներժում է, այդ քեզ ընտան։ Ինչի ասում իմ հոգիս ասա, որտեղ ես ժամանակից վիճակների մեջ մարդի ուղեղը չի աշխատում, գրուկը չի աշխատում, մարդի իմաստությունը, դրամաբանությունը դիտի, ու դու չի հասկանում, ոնց Աստված ներժում է իրան։ Որ է ասի, հետո կպատասխանեմ, ինչ որ արկեր կասի, այդ արկեր կլի, Աստված ներժում Աստված ես, ում խելքը Աստված ներժում Աստված ներժում
Սո ձեր բարձաստեղ։ Ում խելքն է հասնում Աստծո բունդրից, ով գիտի Աստծո միտքը, սո ձեր բարձաստեղ։ Ես էլ չգիտեմ, ուղղակի օրինակ եմ ցույց տալու ձեր բարձաստեղ։ Համաձայն եք ասում, որ ձեր կերպը չի ասում։ Չէ՞։ Մենք ապավինում ենք տիրոջ խոստումներին։ Ալելույա։ Եվ Երեմյան ապավինել է, եւ Երեմյան, լսեք, հոգիս է սա, այսինքն որ մարդի հետքը չի հասնում, արդեն մարդի մեջ ինչ կարույց որ կա, պայթում է։ Կամ մարդի խռովում են ու մերժում են Աստծուն, կամ հոգի կնգան նման հայելում են Աստծուն, ուրեմն հոգի կինը հայելել է, չէ՞ որ օրինակ հայելել։ Կամ տրտնջում են, ապստամբում են Աստծո դեմ, կամ էլ ասում են ինքը հետ չի ասում, բայց իմ բաժին դուրս է։ Սա կատարվի բոլորիս վրա։ Երիտասարդ են լսում է, հանավանք ձեր ասա որ քո բաժինը տերն է։ Ինչքան ես ավելի պատասխան չկա։ Հակառակ սատանային, հակառակ ես մարմնին եւ այլանին, հակառակ հիմնին իմ բաժինը տերն է։ Քեզ չի ասում Աստծո գործերից, բայց նրանց խոստումները, նրա սերը, նրա բանությունը մերժում են բոլոր կասկածները նրա վրա։ Ամեն։ Երիչանս, այսինք դիտի ասես, քո վիճակի մեջ պետք ասես, Տերը բարի է իրեն ապավինողներում ու զին փնտրող հոգին։ Եսի բանությունը, որ Տերը մերժում ամերքը։ Աստուեն ես էլա բանություն։ Սիրում եմ։ Ես կյանքում տեսել եմ, որ միշտ հասկացել եմ, որ բարությունը երբ որ Աստված աղոթքի պատասխան է տալիս։ Սերը նա է, որ Աստված ինչ խնդրում է տալիս։ Հետո պարզվում է, որ բաներ կա, որ Աստված չի տալի, դա է Աստծո։ Ամեն։ Որտեղ նա մեր հայրն է, մի քո երեխան ինչ խնդրում է տալիս, դու չգիտես, որ դա նա պետք չի։ Երբ դու սիրում ես, չէ՞, որ չես տալիս։ Չէ՞, դուք ես ստեղ ես դիտիսկ եմ ասել։ Իսուսը այդտեղ ասել դիտիսկ, այսինքն ես կաս չէ կասկածել որ լինի։ Երի կերա դուն էր ավ դիտիսկ։ Ալելույա, ընդունեն բժշկություն։ Ես շարունակում եմ ասել։ Տիրոջը փրկությանը սպասելը ու լռության բուսալը ավել։ Տովեսի ես մի փոքր հասկանում եմ Երեմիային, որ ինչ ասում է հոգինս։ Որտեղ ամեն մեկս տարբեր վիճակներ են կապվել, ես հիշում եմ, երբ որ ես 11 տարին ասել էի մարդան դուրը, ես դեմ որ ես մերնում եմ ոտի վրա, շատ էի զարմացել, շատ էի զարմացել, բայց փաստը մնում է փաստ։ Ես հասկացա, որ ես գնում եմ արդեն այս աշխարհից, ես ավոր կարեցի, որ ես ինձ պատրաստի երկնքի համարից բերել կանգնել Երևանից, այդ ճանապարհին։ Ես սկսի ավորտել, որ դեր ինձ պատրաստի։ Չեմ երկարացնում, երբ հիվանդանոցում քանի օր որ ես պատկեցի, ես տիրոջից հասկացա, որ դեր ինձ չի վերցնում։ Եվ ինչից հասկացա։ Ինչ ասես, որ պատերազմը նոր է սկսվել։ Ինձ պատերազմը նոր է սկսվել։ Հետո որ ես վիճակները սկսվեց, ես հիշեցի այդ պատերազմը։ Պատերազմի ժամանակ տունից են դերում ասել։ Պատերազմի ժամանակ տնից են դերում։ Ես հասկացա, որ դեր ինձ տուն չի տանում։ Մասնակից չի անում պատերազմը։ Հանձնեն կիրոջը սիրելներ, մերնեն մերնեն, Հիսուսի մար մերնեն։ Ամեն։ Ես որ մահը են աստիճան է ասել, որ սես փոշորում է, փողոցներ որ կներում, չէ։ Եվ մերնեն մերնեն, ավետարանի համար։ Ես որ կամ դի կուրքի համար մերնես, կուրք։ Ծրագիր, այսօրվա կուրքը ծրագիրն է աշխարհին։
De ce nu dușeam mândrasme? Եթե նա բուդոնոսը թագավորը արցաներ սարքեր ոսկիացներ երկեր պակեր, այսօր ծրագիրը աշխարհի ծրագիրն է, ու երկեր պակեր, ոնց ընկերկար, ուտեսոր հասպետար կուտի։ Ոնգի չեկար, լրոս կմորդեն կամետ ու մարը։ Մեկա, այդ մի կտոր հասներ որտեն, կկիցը տվերել են, մորդեն երկե հարարովի ճշմարտին։ Եսի հրաշկա դիրոչից, որ դեզ պացվել ես կյանքը, բատի պարտան դիրոչից։ Ուրեմը դերջ է, որ ես տում բերեցին, առաջի գիշերը Սատանան հարցարվել է նրա, շատ էրպես իր անգամ են հարցար։ Անգամ դերջ է, որ հեռացար ես տես ասում էր Հիսուսի ճամքում հա, ընտրել ես դիվեց ճամքեն, կո ժամանակը, կո երիտասարդի անգամը ինչ տրել ես, ես իրեն ինչ է, որ կոգտը կատարվա։ Ինչ կան աշխարում հիվանդություն կա, ծավ կա, անես կա, ծավիչոր կա, սա ասպով հատելոքո կատրի։ Ունձի Սատանան ասում է, թե Սայնց հետո աստված ես կրակին դեջ պետք աղսի ու վարը, այդ կրակին վարվել, այդ վարվել ու ծավը ես իմ մաշկի վրա ապրում է, այդ աստիճանի իրական է, միտք չէ, դա մարդ այդ վարվածության ծավը ոնց ավորկեր է, մրմուրը զգում է ես, հետո ասմեր ես իր խավարի անդուտիններ, պետ դե պահի ու դե պանջի չեզ է, այդ է ես, այդ ասեց, ես ստում եմ, որ իմ մերսը գնումա խրորում աստում, ապստանդության է գնում, ես ընդյաստեմ այդ տրայսի չէ կորմջայք է, ես ինձ եմ աստում, աղորդում եմ հնար չկա, չի էթում Սատանան, հրամայում եմ, չի էթում, կիշերվակ ես ասին, հրախոս տարա այդ պատերազմը գնում, երեխեքն են հավաքվել են, պապատրի քնես, բժիշկ ասել է քնի, և ես չեմ ուզում ասեմ, որ երեխեքի ճանալի ստանալ, ասում ես ուզում աղոթեն, չէ անանոտ կաղոթես, ու կրիվ ասեմ, սիրելին, կրիվ չեմ ուզում երկար ասեմ, ես ուզում եմ, որ իմ ներսը գնում ապստանդության, և ենքան սխմեց, վերջնական, որ սխմեց այդ անորենը, ուղեղս անջատվով, էլ ուղեղս չեր աշխատի, հոգիս ճչաց, հոգիս խոսա, սուրբ հոգին չէ, իմ ներսի հոգին, մարդը հոգի է չէ, ու ես ոնցոր տերը բացեց իմ մսելիքներ, ես լսում եմ իմ հոգին ինչ ա ճչում, իմ հոգին ճչալով ասեց, թերկուս Աստված միայն չարի կատի իրակը, իմ ընտրությունը Հիսուս կա վերջ, պատերազմում միան կամիս կաննեց, դեր Սատանան շորհեկավ ուղինաց, ես կեսել, ու էդ ազդեցությունից, որ ես դուրս է կա, ստատվեցի ասյակեր կան, ընտրությունը ես կան մեծ զորություն Ունի որ կող հետքը չի ասնում, ներսը ինչ ասնում, կարողում ասկս, թե ասկա Եսուր ճան, իմ բաժինը տերն է, ալելույա է, Եվանիկազի սպան է, ումա բտի հուսան։ Ընդունեք, բժշկություն, ընդունեք, սա Սուր Հոգու բժշկություններն են, Հիսուսի անունով, հարավորի կճանաչեք Եվ ձեզ կազատի, հայսրպես անոնքո ճշմարդությունը, կոխոսկը ճշմարդություն է, այդ ուրդություն է այսպես ասկել այս դարլիջը ներսից ու դրսից, անկեղ ծոգիների վրա, այդ անպից անձրել ադարի ժշմության։ դու սովորես ապրել աստո խոսքով։ Պատասխան չկա,
զորությունը չի գործում, իշխանությունը չի գործում։ Մի քանի օրի կանոն է դիջակին չէ։ Եվ այդպիսի ոգիների ես ասում եմ, երբ բաժանած այդ առաջվապես չի, երկար ավոտում եմ որելով, շատարտներով ձերը չի երևում, ես չի գիտեմ ես ինչ վիճակ ասկելում եմ, մանրակրտիկ ոստովանը նրա չկա, և ես հարց տվեցի, ասի երբ բաժանած, իսկ տիրոջ խոստումները փոխվել են, որտեղ ասել է ամեն օր ես ձեզի հետ եմ ինչեր աշխարհի երջանք։ Մի դու չես ես ունի, բայց ես խոստումը փոխվել է, ասենք ոչ։ Տիրոջ խոստումները փոխվել են, որ ինքը քո բանի հովիվն է, երբ դու իր ձեռքերի մեջ ես, երբ ոչ ոք չի կարա աշխատ իր ձեռքերին, փոխվել են այդ խոստումները, ասենք ոչ։ Ուրեմն սովորի ապրել Աստծո խոստով, չարին հաղթում է Աստծո խոստով։ Հալելույա։ Ինչու Սուրբ Հոգու զորությունը այդ ժամանակներ, ասենք Հիսուսի կյանքում չգործեր, Երեմիա կյանքում էլ է չէր գործում, բայց հետո գործեր, չէ, հրեշտակները երբ եկան։ Եվ որ Հիսուսի որպես երկրորդ Ադամ, նա մերժեց Սատանայի բոլոր կասկածները, ինքը ձեր մի գիտե, ինչպես առաջի Ադամի մեջ, այդ կասկած, այդ վիրուսը սրսկեց Ադամի մեջ, դեպի ես վիրուսների ծավալի ահավոր ասել եմ, ինչ կորոնավիրուս, ինչ ամբերի անհավատության վիրուսը, համ մարմին ասպանում, համ ուղում։ Ես վիրուսը կավա մարմին ասպանում, որ դրոքի չի կարստանում, Հիսուսին ես, չէ։ Սիրել եմ, երբ մենց ես տեղա, որ Աստծու խոսքը դառնում է հեղինակություն, զորություն, ու դու կրդորով վիճակների մեջ, ասի խոստումները փոխվել են, ասել թեք։ Ուրեմն Սուրբ Հոգին քեզ սովորացնում է, վարժեցնում է, որ դու ապրես Աստծո խոստով, հավատքով ապրես, մենք հավատքով ենք քայլում և ոչ թե երևույթով, ես Աստված մեզ սովորացնում, որ Աստծո խոսքը դառնա հեղինակություն, որ փառքը տիրոջն է, զորությունը տիրոջն է։ Եվ ես մի դեպքի եմ ուզում Սուրբ Հոգու գրքերից պատմել, դեմ է կաղութերին։ Ուրեմն ես Վրաստան եմ գնացել, Դիլիսի, դեր եպանես Եգիպտանում, ես հաճախակի սանդրկային է, դես հավաքվեցին քույրերը և ծաները շփում են, դրանի հիմա պարզվեց, որ միայն երիտասարդ քույրի Սուրբ Հոգու մկրտված չի, ես ասի քույրը, որ դիպրոբլեմ չէ, կաղութեր կմկրտվեց, որ քույրիկը քմծիծաղ ես չիստացում չի վշտաց է հետ ասկրիս եմ, բայց ես չի ծաղանության ասկրիս եմ։ Ենքը շարունակ է ձեր երջետա, ասես վրեջ եմ մերը չես իշում։ Իշխան ես դու ձի ասես ու փոքորդը մկրտնես, ես չէ մկրտնես։ Իշխան ես դու մամար աղութե, որ ես մկրտնեմ, են չէ մկրտնես։ Իմ համար աղոթել են երբանները, ոնցյան երբանները, ճամբարում են աղոթել, ես ինչ եմ համարդում, ես չեմ ուրեմ։ Ես վիճակները, Աստու խոսքը, խոստման հեղինակությունը նսեմացել է կրիքի կյանքը, նրաշկը չի կանան։ Ես ոչ եմ հավատում կմկրտվեմ, միշտ ասաց է մեջ պետենց է կար ասիք կմկրտվես տրում։ Ասեզ եմ պաճան, դու Սուրբ Հոգու չես խոսում, Սուրբ Հոգու մասնով ու դի հավատաս կմկրտվես։ Չէ ասը պարկ ասել է դու իտերվեն իտեն աստրկոս ասիք ուրով, հետի բորորիս էր մինաց, դու հավատ ուներ, չէ մոր ես կանտարի հավորդան, սասեցան, բայդ հավատ ինչ է հավատ, երբ աժեր ասեցիտ հավատ կը, երբքներ չի նումացել, չկան, է ասիք ուրով չէ, որ էր հավատ կը, կորել է, պշրվել է, Սատանան
Եվա հույսուների որ հավատ ունես, բարիս պարսնով որ է թավարդը չաշխատով հավարդիս։ Եթե սատանան եկա գողացան տարած ու պրծան ազատար, սա Հիսուս է։ Այս միրոնչ խոստումները փոխվել են, ասեց ոչ։ Ուրեմ հավատքը Աստծո խոսքն է, թո բժշկություն լինի, հավատքը Աստծո խոստումներն են, անփոփոխ է սիրել լինել, զգացմունքները կփոխվեն, երևույթները կփոխվեն, խոստումքը խոսքը չի փոխվում, սա պետք է դառնա մեր վերնասյալը։ Աստծո խոսքը փոխվել ասես ոչ։ Էն որ գրված է, որ իմ հոգին ամեն մարմնի վրա փոխվել փոխվել է, էն որ գրված է, որ ոլոր խմսիսու փոքին ստանա փոխվել, ասես չէ, ասի կրոյի քեքը չի ասում, դուստում են քեքը ասում։ Հիմա մենք երեխայի պես մեր քեքը չի ասում, պտի ապա լինեք տիրոջ խոսմանը, երբ տիրոջը պարկ տամ, չենք խնդրել Հիսուս փոքին, տիրոջը պարկ ենք տալու, ինքը որ խոստացել է, մենք մեր շնորհակալություն արդնենք, պարկ տամ, երդեր իրա խոսքի դասպատ իրա աշտերը մշանդերը, տես այնքը, ասկրասար ասեցանդի, ասե այնքը, ըտեր, ոկեր կայի ծուգենք եկի ավոտում է, ես տես, երեխում պես երխեքները չի ասնում, որ երեկան ասեց ունկի սսար, խեքը չի ասնում, մեր գուրիկը ավոտի ժամանակ սեց ձերքիս կտպասում, Եվ պար աստո ավորդը պար գետի չելով բանք։ Ես եվ կպած ավորդում եմ, Եվ պար ավորդը պար գետի հետի նեկա չին են։ Վերջ հետ պատերազմը հասավ նրան, ես ավորդից որ կա ես ինչ ավեր, ես կուրիքը չի ուզում, երի մնա հետո ավորդ է, Աստծո վախով են փոխանցում։ Եվ այսօր Սուրբ Հոգին է դրաշներն արվում ես պատմում։ Դրա համար եմ ասում, ես հեքիաթ չեմ պատմում։ Ես պատմում եմ Սուրբ Հոգու գործերը, որ մեր հավատքը հաստատվի Աստծո խոսքի վրա, որ փառավորվի տերը, որ դու բժշկվես, որ դու մկրտվես, որ դու զորանաս, Սուրբ Հոգով լցվես, բայց ինչի՞ մարա գրած ավետարանում։ Ուրեմն տեսիք եմ ասում, տեսնում եմ, որ Սուրբ Հոգին իմ գլխի ներելես աջ կողմից, Ես բայեցի, այսպես ես տեսա ես Սուրբ Հոգին կանգնած, ու ինձ ասում է, որ աղոթքը չփակես, հրաշքը կատարվելու է։ Հենց աշքը զնգրված Սուրբ Հոգին, հավատքը զդեզվում է, կպած աղոթքն է։ Ես երբ արդյոք աղոթքը փակել, խնդրելով չի ասում, փակի աղոթքը, երբ արդ փակի, ձեռիս էլ չտպասում։ Ես էլ աղոթքը, ես նարնել Սուրբ Հոգին, ինչ կարծա փակելու է, կպած աղոթքն է։ Վերջ էլի պատերազմը հասավ նրան, որ ասեցի ջան, բայց ինչ արելու ենք, չի ուզում։ Երի մնա հետո ավոթել։ Վերջի այսպես պահին, որ հայացքում նա Սուրբ Հոգին, լրիվ հաստատություն էր, դեմ, միած սենց մինիկա չշարժվել, այդ աստիճանի հաստատություն ես չեմ պատկերացնում։ Էդի հակամից, ասիք որ հավատաշ չէ հավատաշ, մինիկա մկրտել է, Եգեր մեր Սուրբ Հոգին չիչավ ես կույլիտ մայի չիչ։ Որ չելեցվան Սուրբ Հոգով, ու տարբեր լեզուներով ոչի պարաբանում, խոսում ա պարաբանում ա ունա խասել ա, ուշեց ես սերպտի գիտեր է, ապտակիտեր է։ Միլա հայրը մեջ անարում, հանը ասեն կրոյը դրիպ դույսը հոգին ես ակեր։ Հառավորվի ճշմարտություն ունի։ Ներժում ենք էր բոլոր աղտերկուրը, Հիսուսի անունով։ Ներկա է տիրոջ խոստումները, մեր խերիքներ չի ասում աշտերկուրը։ Այս մեկ ապավինում եք իրոչ, ոս, դուն, մեկ, իմ։ Ես չգիտեմ, որ ինչ առուզում, ապավինելով իրոչ խոստումներին դրի պատանքում։ Եվ ես հավատում եմ, որ նա նույն հոգին է, մենակ ես եմ հավատում, ստեղ հավատացողները։ Որ իրոչ խոստքը այո և ամեն է,
Ne capăvinu-ne cu tiroșul parcă-n talis. Ca nu ne capăvinu-ne.